Մի՛ դատեք, որ չդատուէք, որովհետեւ կը դատուէք այն դատաստանով, որով դատում էք, եւ կը չափուի ձեզ համար այն չափով, որով չափում էք։ Ինչո՞ւ եղբօրդ աչքի միջի շիւղը տեսնում ես, իսկ քու աչքի միջի գերանը չես նկատում։ Կամ ինչպէ՞ս ես ասում եղբօրդ. "Թող շիւղը հանեմ քու աչքի միջից", երբ ահա քու աչքի մէջ գերան կայ։ Կեղծաւոր, նախ այդ գերանը հանիր քու աչքից, որ կարողանաս յստակ տեսնել, եւ ապա կը հանես շիւղը եղբօրդ աչքից։ Մի՛ տուէք սրբութիւնը շներին եւ մի՛ գցէք ձեր մարգարիտները խոզերի առաջ, որպէսզի ոտնակոխ չանեն դրանք եւ շրջուելով ձեզ պատառոտեն։ Խնդրէք, եւ ձեզ կը տրուի։ Փնտռէք եւ կը գտնէք։ Բախէք, եւ ձեր առաջ կը բացուի։ Որովհետեւ ով խնդրում է, ստանում է, ով փնտռում է, գտնում է, եւ ով բախում է, նրա առաջ կը բացուի։ Ձեզնից ո՞վ է այն մարդը, ումից եթէ իր որդին հաց խնդրի, նրան քար կը տայ, կամ ձուկ խնդրի, նրան օձ կը տայ։ Արդ, եթէ դուք որ չար էք, գիտէք բարի պարգեւներ տալ ձեր որդիներին, որքան եւս առաւել ձեր Հայրը, որ երկնքում է, բարիքներ կը տայ նրանց, ովքեր խնդրում են նրան։ Այն ամէնը, ինչ կամենում էք, որ մարդիկ ձեզ անեն, այդպէս եւ դուք արէք նրանց, որովհետեւ հենց սա են օրէնքն ու մարգարէները։